Մեր երկու հատ գելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու եք մշակույթից։ Այսօրվա հյուրերս երիտասարդներն են, այն մարդիկ, ովքեր ներկայացնելու են ապագայում նաեւ մեր մշակույթը, փոխանցելու են մեր մշակույթը իրենց սերունդներին եւ ստացել են նաեւ այդ մշակույթը իրենց ծնողներից։ Հյուրս Էլեն Գասպարյանն է, ով սովորում է 3-րդ կուրսում միջազգային հարաբերություններում Եվրոպական համալսարանի, եւ Գագիկ Խաչատրյանը, կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտի առաջին կուրսի ուսանողներ։ Շնորհակալ եմ ձեզ հյուրս լինելու համար, շնորհակալ եմ, որ շատ բարձր որակով անցկացրեցիք մեր իրավունք թերթի 35-ամյակը, որը վստահվել է ձեզ, եւ պիտի գաղտնիք բացեմ, որ ընթացքում, ուրեմն այդ ամբողջ միջոցառման ընթացքում սցենարը անդադար փոփոխել են, եւ մեր երիտասարդները այնքան պրոֆեսիոնալ եւ լուրջ են մոտեցել հարցին, իրենց աշխատանքին, իրենց առջև դրված պահանջին, որ ոչ մի րոպե չեն սխալվել, եւ հակառակը ինձ էին հանգստացնում, իրենք ինձ հանգստացնում են։ Նախ սկսենք նրանից, ինչպես եք։ Շատ լավ, բարձր տրամադրությամբ, որ այսօր ձեր հյուրն ենք։ Այո։ Ինձ կասեք, ինչ բարդություններ եղավ, չէ՞ որ սա ձեր առաջին փորձն էր, կարծում եմ, մեծ բեմում ներկայացնել նման մեծ միջոցառում, նման հյուրերի ներկայությամբ ներկայացնել մի ծրագիր, որը ձեզ համար բոլորովին անծանոթ էր, եւ պիտի գաղտնիք բացեմ, սցենարը անընդհատ փոփոխության էր ենթարկվում, եւ երեխա մեր երիտասարդները բացարձակապես չեն խառնում իրար, ի տարբերություն ինձ։ Բարդություններ ունեցա՞։ Իրականում բարդություններ մի քիչ այդքան էլ բարդություններ չէին, ավելի հետաքրքրություն, կարծում եմ, քանի որ մեզ հետաքրքիր էր, թե մենք ինչպես կարողանանք մեզ դրսևորել նոր ավելացվող տեքստերի ժամանակ, այո, ընթացքում, ու մի հետաքրքիր, շատ լավ զգացողություն կա բեմական այդ լարվածությունը, որը կարծում եմ հաղթահարել ենք։ Էլեն, իրականում ես շատ միջոցառումներ վարել եմ, բայց այո, ճիշտ նշեցիք, շատ պատասխանատու էր, որովհետև եւ հյուրերն էին շատ բարձրաստիճան մարդիկ, եւ թիմի հետ էր աշխատելը շատ հետաքրքիր։ Այդ բարդությունները, ինչպես նշեց կոլեգաս, շատ հետաքրքիր անցան, ինչու՞, որովհետև ինչպես որ ասացիք, դուք լարվում էիք բեմից այս կողմ, շատ հետաքրքիր էր անցնում, ու եւ իմ հետ, իմ կոլեգայի հետ էր հետաքրքիր, եւ ձեզ հետ էր, եւ թիմի հետ էր շատ հետաքրքիր, ներդաշնակ։ Այսօր այդ բարդությունները իրականում շատ հետաքրքիր, շատ ճիշտ եւ այդպես լավ էմոցիաներով անցան։ Ամեն դեպքում շատ սահուն վարեցիք ծրագիրը եւ ուրախալ եւ գոհ ձեր կատարած աշխատանքից։ Լավ, սկսենք ձեզանից, Գագիկ։ Ինչու թատրական ինստիտուտ։ Իրականում ինձ թվում է ինձ մոտ ավելի ճակատագրական նախապատմությունը ես տալիս եմ ճակատագրին, որովհետեւ դեռ փոքր տարիքից, դպրոցից ինձ ուղարկեցին մի փառատոնի, ու այդտեղից սկսվեց սեր դեպի թատրոն։ Այո, այո։ Իսկ ընտանիքում կային դերասաններ, արվեստի ոչ։ Ոչ մի կեր, չեմ կարողանում գտնեմ, այո, ես առաջին թատերասեր անդամն եմ ընտանիքի։ Շատ լավ։ Էլենա, պիտի ասեմ, այն ընտանիքից է, ում մայրը Զարա Արամյանն է, եւ ում ողջունում ենք։ Եվ տեսեք ինչ հետաքրքիր բան է ստացվում։ Գագիկի ընտանիքում արվեստի, մշակույթի, թատրոնի մարդ չկա, Էլենի ընտանիքում անմիջապես կա, բայց Էլենը գնում է միջազգային հարաբերություններ։ Ինչու՞։ Իրականում շատ ցենս սպոնտան եղավ այդ որոշումը, որոշ ընտրեցի միջազգային հարաբերություններ ֆակուլտետը։ Պապաս իրականում իրավաբան է, ու երկար ժամանակ մտածում էի կարող է ամեն դեպքում ես էլ իրավաբանական ընտրեմ, բայց միշտ շատ հետաքրքրված եմ եղել պատմությամբ, ցենս, չգիտեմ, այդ դիվանագիտական հարաբերություններով, դրա համար հետաքրքրեց ու ցենս ուղղակիորեն ընտրեցի միջազգային հարաբերությունները։ Չնայած, որ սրտի ցենս մի մեծ անկյունում մշակույթն է, մեդիան է։ Այո, այո։ Ինչպես որ կփորձեմ երկուսն էլ համատեղել։ Դժվար չի լինի։ Կարծում եմ դժվար կլինի, մեկը պետք է զիջի, բայց հաստատ ոչ մշակույթը։ Այխ, այդպես։ Ես ուրախ եմ, գիտեք, որովհետև ես բազմիցս խոսում եմ մշակույթի մասին այն տեսանկյունից, որ մշակույթը նաև պահում եք դուք։
ձեր միջոցով մշակույթը պետք է որակ նորից ձեռք բերի, ցավով եմ ասում, բայց որակը կորցրել է կարծես մեր մշակույթը, մեր կինոն, մեր արվեստը, այն սերիալները, այն դերերը, դա հիմնականում ձեզ, Գագիկ, խոսքս ձեզ եմ ուղում, որոնք այժմ ողողված են հեռուստատեսությամբ և առհասարակ սոցցանցերում, դա պետք է ուղղվի, որովհետև բոլորովին վերջերս մեկ էլի ականատես եղանք մի սարսափելի ֆիլմի, որտեղ խոսում են բացառապես անչափահաս երեխաները, խոսում են փողոցային խոսակցականով, որը որակապես սարսափելի է։ Ինչևէ, չեմ ուզում ծանաբեռնեմ այս մեր գեղեցիկ հանդիպումը և ուզում շարունակեմ, որովհետև խոսենք ավելի շատ ձեր հետաքրքրություններից, սպորտով չեք զբաղվում։ Իրականում գաղտնիք բացանելի, փոքր տարիքում ես սպորտով զբաղվել եմ, բայց… Ինչ սպորտ ձևը է։ Կարատե, տեկվանդո, բայց դե գնում եի, այդքան էլ չեմ սիրել, մշակույթ, դե հա տանել, դե ինչպես չի որ տենց շատ ստիպելով, բայց… Բաղմունք, այլ զբաղմունք չկար գնում սպորտի։ Այլ հանդարտ սպորտը շատ կարևոր է և խորհուրդս ձեզ որպես սպորտսմենը կտա ձեզ, շարունակեք սպորտով զբաղվելը, էլ են դուք ինչ հետաքրություններ ունեք, բացի Եվրոպական համալսարանում ուսանողից։ Անդրադառնամ սպորտին, այնքան տեղեր եմ գնացել, իրականում եւ գնացել եմ կլասիկ դասընթացների պարերի եւ դասական պարերի շատ եմ սիրում, երևի ամենասիրածս դասընթացները, որ հաճախել եմ, խմբակը, երևի դա եղել, չգիտեմ, լողում եմ, ձի եմ քշում, այսպես տարբեր ոլորտներում։ Որոշ շրջան գնում եմ թե ատլետիկա, վայ հետ դժվար շրջան էր, կոպիտաս ձիով պես վազեցնում էին, բայց իրականում հոգնեց, կոպեց, հիմա գնում եմ պարի, շատ գոհ եմ, այսպես սիրում եմ փոփոխություններ անընդհատ, սենց միտեղ գնում եմ, թողնում եմ, հետո միտեղ գնում եմ, թողնում եմ։ Հա, դա շատ կարևոր, նախ պիտի ասեմ ձեր տարիքի հետ է դա նաև կապված, որովհետև դուք դեռ փնտրտուքի մեջ եք, դուք ուզում եք ձեզ գտնեք այն ոլորտում, որը ձեզ ավելի հոգեհարազատ է, որ ավելի կանչյոթ է, և այլն, և այլն։ Ինչ ֆիլմեր են դիտում երիտասարդները։ Այո, առհասարակ ֆիլմերի մասով, նախ ասեմ իմ ամենասիրելի ֆիլմը, այսպես ասած, բոլոր ժամանակների Հարի Փոթեր։ Խելագարվում եմ այդ ֆիլմի համար, որովհետև իրականում գիրքը չեմ հասցնում, միշտ ասում կարդամ, կարդամ, բայց որ ֆիլմն էլ նայել եմ, մի քիչ ես դժվար եմ էլի այդ գիրք, ֆիլմ… Իդե ասեմ ձեզ, գիրքը և ֆիլմը բավականին տարբերվում են, խորհուրդ եմ տալիս անպայման, որովհետև առհասարակ իմացեք, ֆիլմն ու գիրքը միշտ ինչ-որ կերպ, ինչ-որ աստիճան տարբերություն լինում է, եթե համեմատական անցկացնեք, խոսքերից ճշմարտությունը կհասկանաք։ Դուք էլ են, ես կինոման եմ, ես չկա մի օր, եթե ես ֆիլմ չդիտեմ ու չքնեմ, դե քիչ առաջ միջեթեր ես ձեզ պատմեի, թե ես գիշերը ժամը, այսինքն լուսադիմ ժամը 6-ին արտացվելով ոնց եմ գործընկերոջս պատմում ֆիլմի սյուժեն, այն դեպքում հույս ունենալով, որ ինքից կպատասխանի, բայց բնականը մարդը քնած է։ Դուք ինչ ֆիլմեր եք դիտում էլ են։ Իրականում, ինչպես ասեցի, որ սպորտի մեջ, այսպես անընդհատ փոփոխական է, մոտ ամեն ինչ հենց շրջան առ շրջանը, երկրի մեջ, ինչպես որ մելոման եմ, այնպես էլ ֆիլմերի մեջ, տարբեր ժանրեր եմ սիրում, այսպես կարող է դրամատրությունս լինի, ասեմ, չէ, ես ուզում սարսափնեմ, չէ, ուզում դրամա նայեմ, հիմնականում սիրում եմ ավելի հենց մի քիչ ծանր, օրինակ հենց հիմա մտքիս մի անգամից եկավ Բելա Մաֆիան, այդպես ինչ-որ ֆիլմեր եմ սիրում։ Հին ֆիլմա և ժամանակին աղմուկ բարձրացած ֆիլմա, այո։ Ելեն, ասացիք երկ, այժմյան երկարվեստը, այժմյան հնչող երաժշտությունը ձեզ դու է գալիս, չեմ ասում այն ինչ դուք եք լսում, ասում եմ այն ինչ տարածված է սոս ցանցերում, մեքենաների միջից, ռեստորաններում, որ հնչում են, ձեզ դու է գալիս։ Իհարկե չեմ սիրում, եթե պրոպագանդում են շատ վատ բաներ, չգիտեմ այնտեղ կարող է լինել ծխախոտ, վատ իրերի օգտագործում։ Թեկուզ բարերի մեջ, բայց շատ, այո, հիմա շատ երկեր կան, երաժշտություններ կան, որ այդ բիտ ասվածը շատ սիրում եմ, բայց ես ավելի կլասիկ երաժշտության սիրահար եմ, ինչ կա ժամանակները գնում են առաջ, ընկերներս ասում են, վայ լավ էլի էլ են, առաջ գնա, չէ, ես միևնույնն է կլասիկ երաժշտության սիրահար եմ, ու դա չի փոխվելու, միակ բանը, որ կարծում եմ չի փոխվի։ Շատ լավ, Գագի։ Իրականում կապված երգի հետ, նախ շատ սիրում եմ երաժշտությունը, տարբեր ժանրեր լսում եմ, ինչ վերաբերում է ձեր ասած այդ արկա ներկայիս երաժշտությանը, գիտեք, ես չեմ ասում, չեմ սիրում, ասում ինձ համար ընկալելի չէ, դա, ինձ համար ընկալելի չէ,
Այո, որովհետև ինչ որ անհասկանալի վերցված թուրքական եւ այլն ոչ միայն ընկալելի չէ, այլ դատապարտելի ինձ համար։ Եթե ասեմ, որ Գագիկը հրաշալի երգում է, Գագիկ կգա մի օր, երբ մենք ձեզ տեսնենք արդեն ոչ միայն դերասան, այլ նաև երգչի կերպարում։ Գուցե։ Հա։ Սպասեք նորությունների։ Կարծում եմ այո։ Մենք ուրախ կլինենք, հետաքրքիր կլինի, որովհետև ես լսել եմ ձեր ձայնը, բավականին գեղեցիկ։ Էլեն, դուք ինչ ծրագրեր ունեք ապագայով կապված։ Իհարկե դեռ սովորում եք, պարզ է, բայց այնուհանդերձ ինչպիսի հորիզոններ են ձեզ, ինչպես է դա թվում, ոնց եք շարունակելու։ Գենետիկայով մամայից ինձ եկել է, այսպես ասած, մեդիա աշխարհում գտնվելը, կամերայից աշխատելը, հաղորդավարությունը շատ-շատ սիրում եմ, այդ ուղությամբ եմ փորձում քայլեր անել։ Այս պայծառությամբ աշխատում եմ ռադիոյում, եւ այդ ռադիոյում գտնվելով փորձում եմ կոփել ձայնս, կոփել ճիշտ խոսելաձևը եւ այլն։ Այնպես որ այս պայծառությամբ ռադիոյում եմ աշխատում, իմ կողմից էլ սպասենք նորությունների։ Սպասենք, ես հիշեցի, գիտեք ինչ հիշեցի ակամայից, երբ ես ձեր տարիքում էի, աշխատում էի արդեն հեռուստատեսությունում, ՀՄԿ-ում անային հեռուստատեսում էի աշխատում, եւ աշխատում էի օգնակ, աշխատում էի տիտրենների հավաքում լուրերի, այնուհետև մինչև կդառնամ արդեն լրագրող, ձեր կբերեմ փորձ եւ այլն։ Իմ համար միայն այն միտքը, որ ես հեռուստատեսություն եմ մտնում ամեն օր, եւ այդ օդը շնչում եմ, եւ տեսնում եմ այդ մարդկանց, եւ աշխատում եմ այնպիսի լրագրողների հետ, ինչպիսիք այդ մեծագույն մարդիկ էին, ինձ համար դա, չգիտեմ, ինչպիսի երջանկություն էր, ձգտում էր, երազանք էր։ Իհարկե ձեր տարիքում արդեն ես, դա փոքր որ ասում էի, ձեր տարիքում արդեն ես անում էի քաղաքական ծրագրեր, անում էի քաղաքական լուրեր։ Այնքան հետաքրքիր է խոսել նոր սերնդի հետ, տեսեք, ֆորմատով մի քիչ տարբերվում է, որովհետև երիտասարդները ավելի ուրախ են եւ իրենց էներգիան անմիջապես փոխանցում են ինձ, ես էլ ձեզ հետ եմ ուրախանում եւ Գագիկ, ձեր ծրագրերում ինչ կա, նոր դերեր, նոր ներկայացումներ։ Դեռ կարծում եմ այդպես բուրըն փոփոխություններ չկան, բայց սպասվում են։ Փորձում ենք, քայլերն ենք անում դեռ։ Լավ, իսկ ինչ է հետաքրքիր պատմություն կպատմեք։ Ասենք դուք հիմա ուսանող եք եւ դերեր եք փորձում, խաղում, կերտում, այ ինչ է հետաքրքիր բան կպատմեք, որը ձեզ համար մինչեւ հիմա տպավորիչ է եւ հիշում եք։ Ոհ, հա, մի հետաքրքիր պատմություն կապված դերի հետ կա, ես պիտի դերակատարը հիվանդացել էր ներկայացման, պահանջվում է ստախոս ներկայացումներ, եթե չեմ սխալվում, ու ունեին շատ քիչ ժամանակ, 3 փորձի հնարավորություն, այսպես քննարկումներ, առաջարկվեց ինձ դերը, դե բնականաբար գերագույն պատասխանատվություն, 3 փորձ, մի ամբողջ ներկայացում, գլխավոր դեր, ես մի հատ ու ասեցի այո, եւ հաջողությամբ շատ լավ ստացվեց այդ ներկայացումը։ Հա, հրաշալի է, որովհետև ես տեսել եմ ձեր պատրաստակամությունը, ես պիտի նաև ասեմ, որ իրավունք թերթի 35-ամյակին, երբ մենք աշխատում ենք, մեր երիտասարդները փորձ չեն արել, միակ անգամ սցենար ընթերցել են եւ միանգամից բարձրացել բեմ, եւ դա լուրջ պատասխանատվություն է, եւ դուք շատ լուրջ եք վերաբերում այն գործին, բոլորովին չկաշկանդվեցին եւ գաղտնիք բացեինք, հա, մեր հեռուստադիտողների համար, որ ընդամենը սցենար ընթերցել են մեկ անգամ, եւ սցենարը, ինչպես ասացինք, արդեն փոփոխվում էր բեմում, որովհետեւ տարբեր իրավիճակներ էին հայտնվում եւ երեխաները այնքան, մեր երիտասարդները այնքան սահուն էին անցնում այդ փոփոխությունը, որ ոչ ոք չէր նկատում։ Գրավականը հենց այդ էր, ինչպես նշեցի, որ թիմն է շատ լավ, ընկերական, ցենց իրար օգնող, ձեզ հետ աշխատելը շատ հաճելի, շատ հետաքրքիր, դրա համար էսպես ցենց սղալով շատ հեշտությամբ անցավ ամեն բան։ Ինձ հետ եւ Հրանտի հետ։ Այո, եւ Հրանտի։ Հրանտի հետ, Հրանտին անպայման, որովհետեւ մեծ ներդրում ունի։ Ես շնորհակալ եմ ձեզ հյուրս լինելու համար, ես շնորհակալ եմ ձեզ այս տարիքում արդեն այսքան կազմակերպված եւ այսքան հասուն մտածելու համար, ծրագիրը թեթեւ անցկացրեցինք, որովհետեւ չեմ ուզում այսօր ծանրացնենք մեր ծանր խոսակցություններով եւ այլն, ձերծը պահում ձեզ քաղաքականությունից։
Եվ ուզում եմ, որ դուք անպայման ամեն ինչից անկախ ձեր ուսումը առաջնային դնեք։ Ուսումը այն նպատակը, որին հետապնդում եք, դա կլինի ուսում, գիտություն, կրթություն, մշակույթ, սպորտ, միևնույն է, դա պիտի լինի առաջնային և շատ խիստ պրոֆեսիոնալ, այսինքն այն ինչ անում ես, պիտի անես պրոֆեսիոնալ։ Եվ իրավունքի կողմից և պարոն Բաբուխանյանի կողմից ցանկանում եմ ձեզ հանձնել այս շնորհակալագրերը, որը ձեզ համար անակնկալ է, սա Գագիկ ձերն է, այ հենց այսպես իրավունքով էլ հենց տալիս եմ, և Էլեն ձեզ շնորհակալ եմ մեզ հետ լինելու, մեզ հետ գեղեցիկ երեկոն անցկացնելու և մեզ համար այդքան հաճելի երիտասարդ լինելու համար, իդեպ ասեմ, որ մեծ սիրով պարոն Բաբուխանյանի կողմից և մեր ողջ անձնակազմի կողմից մենք ենք ձեզ շնորհակալ։ Պիտի ասեմ, որ մեր երիտասարդները Էլենը և Գագիկը իսկապես ջանքու երան չեն խնայել և ամեն վարկյան եղել են հեռախոսով, հասանելի, տարել են իմ կապրիզները և ամեն ինչ արել են, որպեսի մեր ծրագիրը լավնի, իսկ մեր ծրագիրը գերազանց է եղել։ Նախ և առաջ շնորհակալ եմ մեզ հրավիրելու համար, շատ հետաքրքիր զրույց էր և շատ շնորհակալ եմ նման պատասխանատու գործն, աշխատանքն մեզ վստահելու համար։ Իրականում դա էլ շատ պատասխանատու և հուսով եմ, որ ճիշտ ամեն ինչը ճիշտ արեցինք և տակից շատ ճիշտ և պատվով դուրս եկանք։ Շնորհակալություն վստահության համար։ Ես եմ շնորհակալ ձեզ, այսքան լավը, այսքան կիրթ, ինձ համար կրթություն առաջնային է, կրկնում եմ ևս մեկ անգամ, այսքան կիրթ և այսքան ճիշտ դաստիարակություն ստանալու համար։ Նաև շնորհակալ եմ ձեր ծնողներին, իսկ մենք կհանդիպենք խոստանում եմ։